Ինչու է կյանքը բոլորին ապտակում։ Գուցե սթափվելու կոչ է անում, ով փորձում է շեղվել ճիշտ ճանապարհից։ Բայց շատերս այդ ապտակը շատ ծանր ենք տանում։ Շատերս դժգոհում ենք կյանքից անարդարության համար։ Չենք ուզում մտածել, որ գուցե պատասխան ենք տալիս նախկինում արած սխալ քայլերի համար։ Մենք չենք ապրում այնպես, ինչպես ցանկանում ենք։ Մենք ապրում ենք կյանքի կանոններով, գուցե ճիշտ և գուցե սխալ։ Գուցե ճիշտն այն է, որ ընդունենք կյանքն այնպես, ինչպիսին որ կա։ Չդժգոհենք ոչ մի բանից։ Շնորհակալ լինենք Աստծուն մեր ապրած ամեն օրվա համար և մտածենք, որ այն, ինչ ունենք, լավագույնն է, որ կարող էր լինել։ Հակառակ դեպքում կարող էինք դա էլ չունենալ։ Յուրաքանչյուր մարդ շատ լավ է հիշում, թե ով, երբ, ինչպես հայտնվեց իր կյանքում։ Ոչ ոք հենց այնպես քո կյանքում չի հայտնվում։ Գուցե դա ճակատագիր է, ով էլ հայտնվում է իր հետքն է թողնում, կամ վարդի թերթերն է թողնում, կամ էլ փշերը։ Կարող է այդ մեկը քեզ հասցնի ամպերին, կամ հակառակը, իր ունեցած ամբողջ ուժով քեզ ցած գցի։ Կարող է այդ մեկը քեզ փայփայի գանձի նման, կամ փշրի սիրտը տապակու նման։ Ոմանք քեզ կխորտակեն, կամ էլ կփրկեն քեզ։ Եվ չմոռանաս, որ դու էլ քո հերթին ես հայտնվում շատերի կյանքում։ Ապրիր այնպես, որ որևէ մեկը քո պատճառով չտխրի, քո պատճառով իրեն դժբախտ չզգա։ Միշտ ապիր բոլորին վստահելու հավատալ։ Դու դեռ չգիտես, թե ով ինչ դիմակով է քեզ մոտ եկել։ Ժամանակը կպարզի ամեն բան։ Չպիտի սխալվես, նվիրվելով բոլորին։ Կյանքն էլ մի դպրոց է, որը պիտի գերազանց ավարտես։ Ամեն մարդու բան չէ, որ կարողանա պատվոգիր ստանալ կյանքի դպրոցն ավարտելիս։